համարյա շատեր ուզում են հյուրասիրեն սուրճ և գնալ անկող են։ Եթ ինչ մարդ պտի լինի, որ ես իրա հետ գնամ եկեղեցին։ Դեպրեսիայի դեմ դա փողն է։ Կարող եմ շատ լավ էփել ու թափել։ Իրենից այդպիսի հոտեր գալի հերվից 150 000 դոլար արժեր։ Ուզում եմ, բայց տղամարդ դեռ չկա։ Ինձ ոնց որ շատերը չեն կարող նայել։ Ինչի՞։ Ասում են փագա, չեմ տեսնում։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Երկչուհի Ջուսին։ Շնորհակալություն մեր հյուրերը չմերժելու համար։ Ձեզ էլ մերսի, արդեն երկրորդ անգամ եմ ձեզ մոտ և շատ հաճելի սենյակ, տաք և մենք, որպես էներգետիկաները շատ լավ։ Շնորհակալություն։ Դուք այդ էներգետիկ դաշտին նշանակություն տալիս եք լավ էներգետիկայով մարդկանց հետ շփվելու կամ վատ էներգետիկայով, էներգետիկ վամպիրներ չէ՞ կան, գոյություն ունեն, որ… Այ, կան, լինում է գնում ես ինչ-որ հանդիպման, գործնական խոսում ես, մեկ է տեսնում ես 5 րոպեից հետո, ոնց որ, չգիտեմ, սենց ընգնես ցենտնոտի մեջ, սենց շոկի մեջ, չես ուզում խոսաս, ուզում ես արագ գնաս տուն, փաստորեն այդ վամպիրի դիմացն ես տուն նստած։ Ես միանգամից հասկանում եմ այդպիսի մարդկանց և իրենք սկսում են քո էներգետիկան ոնց որ սնվել քո էներգետիկայով, դրա համար ես միանգամից ասում եմ կներեք, պետք է մի հատ էլ հանդիպում ունենամ, դրա համար կզանգվենք։ Իսկ հյուրերի մեջ լինում են, երբ որ հյուրընկալում են ձեզ տանը, և այդպիսի մարդիկ են լինում։ Ոյ, աշխատում եմ երկրորդ անգամ էլ չկան չէ մեր տուն։ Ես բաղաց եմ, դամ շատ աշխատանք ունեմ, կներեք։ Ու ամբողջ օրը ոնց որ դու երևի, ոնց ասած, մի երեք համերգ տված լինես, մի երկու ժամանոց երեք անգամ համերգ, այսպիսի չունես ուժ։ Ամբողջ օրը այդպես է զգում քեզ։ Աշխատենք հեռու լինել այդպիսի մարդկանցից։ Խոսեցիք համերգից, պարզ է երկիրը այնպիսի վիճակում է, որ տխուր վիճակի համերգներ համարյա չկան։ Ոչ տխուր, ոչ ուրախ, ոչ չկա։ Իսկ ինչ հետաքրքիր ծրագրեր ունեք, տեսահոլովակներ նկարահանում եք։ Ես մտածում եմ, որ այս տարի կլինի կամ երկու տեսահոլովակ, կամ մի։ Դա կախված է հովանավորներից։ Ես պատրաստում եմ մի երգի մա շատ հետաքրքիր, նորություն, ուղղակի չեմ ուզում փակագծերը բացեմ, բայց իմ երգացանկի մեջ այդպիսի երգ երևի չեն լսել, ինձ թվում է, նոր ոչ։ Ասացիք հովանավորներից, լինում են, որ հովանավորները կեղտոտ առաջարկներ են անում տեսահոլովակի դիմաց, և ինչպես են, ինչպեսի պատասխան։ Մերժվում են։ Ինչպես եք մերժում, կոպիտ, թե քաղաքավարի, ասում եք, կներեք։ Լինում է կոպիտ, լինում է քաղաքավարի, նայած ինչ տիպի մարդ է, եթե նա սենց ավելի սենց նորմալ առաջարկություն անում կներեք, իսկ կարելի է այդպես այդ տիպի մարդուն, սիրուն ասում ես կներեք, չէ, ես այդպիսի բաներով չեմ զբաղում, իսկ կոպիտ առաջարկներից կպատմեք, հետ ինչ եք։ Կոպիտ, ոյ, ես կարում եմ ուղիղ միանգամից ինչ ասես ասել այդ մարդուն, այն ինչի նա արժանի է։ Իսկ եղել է, որ հեռախոսը շպրտեք երեսին այդպես կոպիտ։ Ուի, դա մենակ… Վատ խոսքերով… Շպրտել է մենակ նախկին ամուսնուս, բայց ոչ թե դեմքին, այլ ուղակի խոսել ես, ահ, ճարթել սենց։ Եվ հետո ինչ եղավ։ Եվ բաժանվեցի։ Հեռախոսը շպրտել է համեր։ Լավ հեռախոս էր, չէ։ Այսինքն հեռախոսը շպրտելը պատճառ եղավ բաժանումը։ Պատկերացնում եք, չէ, նաև, ճիշտ ասած։ Դավաճանել է ձեզ։ Չեմ կարծում։ Դուք։ Չէ, ես եթե մեկի հետ կողքը լինում եմ, ես երբեք չեմ դավաճանում, որովհետև դա ինձ հետաքրքիր չի, ես ոնց որ միասեր եմ, ես սիրում եմ մեկին և էլ չեմ կարող շեղվել ինչ-որ ուրիշի վրա։ Իսկ պահյակ ընթերցի լինում են։ Չի լինում, թե գայթակղություններ։ Հիմա էլ չի լինում, ես շատ գիտեք ոնց լուրջ մարդ եմ և ինձ թեթև այդպիսի բաներ չեն հետաքրքրում։ Մենակ եք հիմա։ Միշտ։ Սիրելիակ չունեք ձեր կողքին։ Չեմ տեսնում արժանի մարդու։ Իսկ որն եք համարում արժանի, որ ձեր կողքին լինի։ Ոյ, նա պետք է ինձ ոնց ասաց։ Խնդրում են Ջուսի համար ամուսին, ասա Ջուսի։ Չկան, իրանք չկան, կարմիր գրկում են Ջուսի ամուսինները, կարմիր գրկում են։ Միգուցե հայտնվեն
կդիմեն մեզ, մենք ձեզ։ Որ զանգ են, չկող են համար եմ ուտի միք էլ տեսա։ Ինչպիսի ամուսին կուզենայք մենալ։ Նա պետք է ինձ ունձ ասաց հայերեն լեզով, կա ջալե լի, թե կա ջալե ռի, պանդերշկա, ունձ հայերեն։ Ասացիք։ Հա, մի խոսքով, այդ բարը միշտ ինձ մոտ սենց բարդալինում, հայերեն էլ, on должен быть поддержка ռուսերեն ասեմ, ամեն ինչի մեջ, այսինքն իմ մասնագիտության մեջ նաև, չաս ես մի հակի են, մի հակի ուր ես գնում, ինչի ուշեկար և այլ, որովհետև իմ մասնագիտությունը այդպես է, որ ես համերգներ եմ դարլի ելույթներ և այլն, նկարվում եմ շատ մարդկանց հետ, օրինակ երկրպագուների, կարող ենց գրեն, բարև ձեզ շատ ենք ձեզ սիրում և այլն, ու դա չպտի արգելվի, դրա համար բարդ է արտիստի ապրելը։ Եվ նա պետք է պարտադիր ինձ բացի դրանից և լինի վստահելի մարդ, այսինքը նաև չդավաճանի, չծխի չխմի, սպորտով զբաղվի, բայց դե ես այդպիսի բան եմ ուզում, որը չկա։ Միգուցե նոր պետք է ծխի։ Հա, կարա լինի, ինչի ոչ, ինչի Պուգաչովան սակվի տենց պուջուրի հետ, փոքրի հետ, իրանից փոքր, ես չեմ, մարդ ես, կարողա պետք է ծնվի, նոր-նոր։ 20 տարի հետո կգաք ձեր նոր ամուսնով, ամուսնու հետ։ Փոքր։ Աջացնում ենք, 20 տարի հետո արդեն։ Որ պսակվենք։ Ամենախենդ քայլը, որ արել եք կյանքում։ Ույ, այդ քան շատ է եղել։ Դե ասեք մի քանիսը, տեսնենք։ Մի ռոպե։ Ա, ես որ սիրալվել էի 16, թե 15, 15 տարեկանում մի տղայի, նա գիտարահար էր և պետք է գնար բանակ, ես ժամը 5-ին առավոտը, դե իրենց շուտ են չէ, տամ 5-ին առավոտը, թե 4-ին ինչ-որ գտա պունչ ծաղիքներ, շատ գեղեցի, կաղնվեցի և գնացի իրենց տուն, չքնեցի, գնացի իրենց տուն, որ իրեն ճանապարեն։ Այդպիսի հետաքրքիր շատ ռոմանտիկ, այսպիսի կարի էր։ Հիմա հանդիպում եք այդ տղայի հետ, չեմ ասում։ Շատ լե, չէ է, ճանապարին լավ ընկերն եմ, կոլեգան եմ, միջև մա գիտարահար է։ Իսկ երբ որ սիրում եք այդ պահին խենթ, ինչ քայլեր եք անում, ինչ եք ընդունակ։ Ա, ինչ կա գլխիս, մտքիս, ինչ կա կարի անում։ Դուք եք նախան ձեռնողը, թե այդ պալ մարդը, ում սիրում եք։ Ա, նայած ինչ մարդ, ընդհանուր ես եմ միշտ, հետաքրքիր բաներ մտածում։ Ինչ եք կարծում, սիրելով հնարավոր է դավաճանել։ Ույ, ինձ թվում է, դա մենակ տղամարդկանց մոտ է լինում, գիտեք ինչ, որովհետև նրանք ասում են, օրինակ սիրուհի են ունենում, ասում է, ես իմ կնոջը շատ եմ սիրում, բայց դու էլ նենց ոչինչ, պաստոն ես սիրելով դավաճան մը տենց հաստացվում։ Իսկ սիրուհու կարգավիճակում կհայտնվեք, եթե սիրեք։ Դեռ չի եղել ինձ մոտ այդպիսի բան, ես պետք է սիրահարվեմ, չգիտեմ, որ սիրում, ոնց կարհամ սիրահարվեմ մարդուն, ով ամուսնացած է։ Ով դեռ չի ծնվել։ Զաքսով, զաքսով, ես համարում եմ տենց, ով ամուսնացած է հենց զաքսով, օրինական։ Եք կտանեք զաքս, կասեք չէ բաժանվի։ Երբեք, այդ ժամանակ ոչ, բայց եթե ուղղակի երևի սովորական սենց հարաբերություններ, որ է ոչ մի բան չի նշանակում, կարող ես սիրարվեմ, բայց դե այդպիսի բան դեռ չի եղել իմ կյանքում։ Պետք է ոչ մեկ չլինի, ինքը նա պետք է լինի ազատ, անկախ։ Դուք այնպեսի տղամարդու եք նկարագրում, որ անթերի, որ չկա։ Չկա, հենց է տա։ Այսինքն դուք ձեր մտքի մեջ նկարել եք մի տղամարդ և սպասում եք այդ տղամարդը։ Դեռ չեմ սպասում, այսինքն չեմ էլ սպասում, նա պետք է ինքը հայտնվի, ինձ գտնի։ Ա, սպիտակ մեջուկով։ Ինչով ուզեք, բայց հետաքրքիր բաներով այս դարում երևի… Դե թանկարժեք ավտոմեքենայով։ Թող լինի տենց, բայց բանկով չէ, իրականում, որ ինքը քեշ առ, կնեց այդ մեքենան քեշով։ Դեպրեսիայի մեջ հաճախակի եք հայտնվում։ Լինում է, որ գալիս է դեպրեսիան ինձ մոտ, այսինքն չգիտեմ ինչից կարելի է տենց բաներ լինել ինձ մոտ, աշնանը կարող է լինի, կամ ինչ-որ մեկը տրամադրությունը սպճացրեց և կաղա գա, բայց ես զգում եմ, որ նա գալիս է ու միանգամից իրան
բրդում եմ հետ, որ նա չմտնի իմ մեջ։ Շոկոլադե կուտում այդ պահին, գնումների է գնում, չեք անում, որ… Ամենակ լավ բանը դա դեպրեսիայի դեմ դա փողն է, հենց փող կա, կարոս ուտես շոկոլադ, գնաս գնումներին, փոխես քո ոճը և գնաս կինոն այս հետաքրքիր։ Լավ, հիմա դուք փոխել եք ձեր ոճը, դեպրեսիայի մեջ եք ընկել։ Ես կարող եմ իպստիկ, բայց ես չեմ թողնում, որ դեպրեսիան մտնի իմ մեջ, հենց մտա, ուրեմն արդեն բարդությունները կսկսվեն ինձ մոտ, բայց չարժի։ Հավատում եք գուշակներին, ասենք սուրջ եք խմում, ասում եք սուրջի բաժակը կնայես։ Հա, հենց դա է, որ հետաքրքիր է, ասում են դա լավ չի, որ նայում են սուրջի բաժակ, բայց դե մեկ-մեկ տալիս են մի աղջկան, ով նայում օրինակ, գուշակ չի, բայց ոնց որ շատերին ինչ որ ասել է, դա ոնց որ իրականացավ, բայց ինձ ոնց որ շատերը չեն կարող նայել, ասում են փագա, չեմ տեսնում։ Թողցուկ երևի մի գուցե արել։ Կամ դա շատ վաղուց երևի, կամ էլ վերևից ինձ պաշտպանում են, կարող է այդպես էլ լինի։ Վերևից պաշտպանում են, որ հանկարծ անարժան մարդու չհանդիպեք, նախորդ փակ է։ Նաև, կամ ինձ ինչ-որ հետաքրքիր ավելի ապագա է սպասվում, ուրիշ չիմանամ։ Չեք ուզում երեխա ունենալ։ Ուզում եմ, բայց տղամարդ դեռ չկա, առանց տղամարդ չէ։ Դե պարզ է, առանց տղամարդ չէ, բայց ձեր նկարագրած տղամարդը եթե չլինի, հանուն երեխայի։ Չլինի կատու, ուրեմն։ Կատու, տղամարդու փոխարեն կատու կպահեք։ Եթե տղամարդ չլինի, ես առանց տղամարդու լիարժեք ընտանիքի, չեմ ուզում միայնակ մայր լինեմ երեխայի հետ։ Ես շատ եմ սիրում երեխա, բայց պետք է լիարժեք ընտանիք լինի, ինձ համար դա է կարևորը։ Հա, իսկ հայլու մեջ երբ նայում եք, ինչ եք տեսնում։ Հանդիպում հրաշկի հետ, դրյատ հրաշկ բարև։ Չծմված հրաշկ դեռ, ծմվիր սպասում ենք։ Բայց սա շատ չեմ նայում հայրու մեջ, ճիշտ ասած, մենակ երբ որ դիմահարդարում եմ անում։ Քանի ժամ է տևում ձեր դիմահարդարում։ Ույ, նայած ինչ դիմահարդարում, երևի միջև երկու ժամ, լինում է կես ժամ, բայց դա շատ արագ եմ, որ սենց, բայց դա հազարից մեկ է լինում։ Խանութ գնալիս մինչև վերջին շտրիխը դիմահարդարում եք մազերից։ Երբ եք։ Ինչպես եք այդ տեսք, ինչ տեսք ունեք, երբ որ գնում եք խանութ օրինակ։ Հագնված միշտ լավ, դա պարտադի, բայց մեյքափ զրո։ Առանց մեյքափի։ Առանց մեյքափ, ակնոցներ և շրտներք, սենց, ավելի ճիշտ սենց բլեսկ, փայլ միայն։ Եվ ձեզ տեսնում են… Եվ կեպկա կարող ալի։ Եվ ձեզ տեսնում են… Ձեր ակնոցների տակիս ճանաչում են, թե… Ահա, իհարկե։ Մեծ ակնոցներ եք դնում, որ չհարադյուսն է։ Բայց մեծ եմ դնում, բայց ճանաչում են և համ նկարվում են, համ ասում են, կարելի է ձեզ գրկել, կամ ասում են ոյ ջուսը, կամ ասում են եղ ջուսը, կամ տեղ։ Չեք ձանձրանում, անդհատ նկարվում ես այդ նույն տեսքով, նույն դիրքով սելֆիներից։ Չէ, ես չեմ մերժում երբեք, որովհետև դա ինձ թվում է մի քիչ լավ չի, դե մարդը եկել է, ուզում է քո հետ նկարվի, եկ դու կնարակ, ես չեմ նկարվում, բայց չէ։ Եղել է, որ համացանցով տեսել եք ձեր նկարը, վայ ասել եք, ես ինչ անհաջող տեսք ունեմ, ես մարդու հետ նկարվել եմ, տեղադրել է նկարը, գրել եք, ասել եք ջնջի նկարը, ինչ-որ եղել է դեմ։ Եղել է, որ ասեմ տուր ինձ, ես գոնե մի քիչ փոխեմ լույսը, որտև լույսը շատ վատն է, ու լինում է, ես փոխում եմ ու տալիս եմ, նա դնում է սիրուն նկար արդեն, բայց դե լինում է, որ կայքում ահա, որ վատ նկարներ են դնում, ու դա կժվում եմ ես, կամ հին կթով, ասում ես այս նոր կթով դրեք, հիմա ես այսպես եմ։ Իսկ մամուլի բամբասանքներ, դեղին մամուլին հետևում եք, շատ են ձեզ։ Լինում է, բայց դե ես վերջերս ինչ էր, որ ինձ փնովեցին, հա, Պատանի Հանդիսատեսի թատրոնում երգում է Երևան երգս, և ինչ-որ հագել է շատ չէ, կարճ տենց շորտիկ և պիջակ, և դհոլներով երգում է, ու ինչ ասես չեն գրել,
Ուի, շորտիկով ոնց կարելի է դահոլներով, բայց դա ժողովրդական երգ չի, դա իմ երգն է։ Իմպրովիզացիա երգ ենթարկել։ Պոպ ոչի մեջ է, ինչու որ պարտադիր տարազով, ուրիշ բան տարազ, եթե լուրջ երգ ես երգում սենց ժողովրդական կամ աշուղական։ Կարո՞ղ ես տեսնենք այդ ոչի մեջ մի օր։ Զարմացնեք։ Տարազով ես եղել եմ, ունեմ ֆոտոշարք։ Չէ, աշուղական, երկար։ Մարդ ես կարա լինի։ Ես չգիտեմ, ես ինչ կարող եմ սպասել։ Մտքիս ինչ գալիս, ասեմ, հոպ, կարելի անել։ Իսկ եղել է դեպք, որ փողոցում հանդիպել եք մեկին, որին չեք ճանաչել, բայց ձեր հետ զրույց է արել, երկար, մտքի մեջ ասել եք, ով կլինի։ Միշտ լինում այդպես, որովհետև շատ մարդկանց հետ եմ շփվում ամեն օր, ու ասեմ, բարե, պրիբյետ, հիշում ես, որ ես ակումբում կամ ես համերգասրահում, ես սենց արեցի, դու սենց արի, սենց արի, ասի, հա, հա, բայց չեմ կարայիր, բայց ասեմ, հա, երկար խոսում է, ուտա ասեմ, իսո, կամ բարև ջուշ ջան, պաչում են, գնում են, սենց ասեմ, իսո, վեր, ո, վեր, կամ ինչ-որ փողոցում քայլելի սենց, պրիվետ, ոնց ես, լավ, դու ինչ կարոչին ով էր էլ, լինում ա, շատ ժանանակ չէ, այդ դա չի կարելի, եթե օրերով հաց չուտես, կչանաս, գնի արես, բայց հետո այդ քան կուտես, կդառնաս ավել, քան կար, որ գեղեցիկ կազմվածք ունենաք։ Ես ուտից հետո չեմ ուտում, խմում եմ 2 լիտր ջուր, ուտից հետո չեմ ուտում, և լող, գնում եմ լողի, սովորում եմ, ես չեմ կարող լողալ, չէի կարող, բայց 7 դասից հետո սկսեցի, հիմա ուզում եմ շատ սիրուն լողալ ու բոլոր տեխնիկաների մեջ, հիմա տեսնեմ կստացվի, ինձ թվում ա կստացվի։ Մազերի գույնի փոփոխությունը հաճախակի են ձեզ մոտ։ Միշտ լինում է տարբեր գույնի։ Հիմի կարող է առավոտյան ախնունակ որոշեք դարնալ սպիտակ մազերով, բաց մեկ էլ հաջորդ օրը մանուշակագույն, մի սորը կանաչ։ Կամ լրիվ խուզեմ ու տատու անեմ սենց։ Կլինեք նարկիս։ Կարա լինի, ինչի ոչ։ Ինչը չեք հանդուրսում Հայաստանում քայլելիս։ Շատ, չգիտեմ, մենտալիտետ երևի, որ ժպտերես չեն դարել, դա նով բնական այդ կամբաներ ապատայել Հայաստանում։ Մինչ այդ եք ժպտերես չեն կերքան։ Հա, մի քիչ, ու ես կուզենայի, որ մի քիչ բարի լինեն մարդիկ, դա ամենակարևոր, բարի ու դրական։ Ինչ է կարծում, բարին տարիների ընթացքում բացահայտվում է, որ չարը բացահայտվում է տարիների ընթացքում, որ գիտես տվյալ մարդը բարի է, պարզում է չար է։ Ոյ, լինում է այդպիսի բաներ, ու տենց ոնց որ սյուրպրիս, ոնց էր, հոպ, պաստորին ինքը ուրիշ ձև էր, բայց մարդը միշտ երևի մի տարի ու բացահայտվում է, նույն է լամուսինը, կարող է լավ սիրուն, ամեն ինչ լինի, բայց հետո, հոպ, մի տարուց հետո տեսնում ես արդեն ուրիշ կողմերը իրաբնավորության։ Եվ դա ընդունակ չեք հանդուրժելու։ Նայած ինչ կողմեր են բնավորության։ Ինչը չեք հանդուրժում։ Այդ ձեր ամուսնուն որ կողմը չեք հանդուրժում, որ չուզեցիք միասին ապրեք։ Խանդի տեսարաններ, որը անիմաստ էր, և միշտ, չգիտեմ, ներվի մեջ էր ինձ պահում սենց, չգիտեմ, շատ դիսկոմֆորտ էի միշտ զգում, դա է շատ վատ, ես սիրում եմ, որ կողքիս մարդը ինձ հակառակը կոմֆորտ պատճառի, որ ես իր այդ շատ լավ զգամ։ Ֆոբիաներ ունեք։ Հա, ինչից եք վախենում։ Շատ բաներից, օրինակ ջրից էի վախում, գնացի լող ու հիմա հաղթահարում եմ այդ վախը ու սկսեցի լողալ, ինքնաթիռներից, այն որ նոր ինքը թռնում է ու իջնում է։ Այդ պահը, բայց ես սիրում եմ։ Դա եմ, բայց միշտ ես ինքնաթիռների մեջ եմ անցկացրի ամբողջ կյանքը, ստենց համերգների ժամանակ և այն, որ թռնում ենք տարբեր երկրներ, բայց դե ու միջատներից շատ չեմ սիրում։ Կարող է մի օր տեսնենք Ջուսին ճիպոտը ձեռքին բուրճը փխելիս։
Так, բուրդ, ես կյանքում չեմ չփխել, չնայած չգիտեմ այդ ոնց են անում ու ինչի։ Հա, որ ինքը սենց լինի, սենց ավելի սենց մաներ, մաներ։ Ահա։ Կարելի է։ Կարելի է տեսանով եկի մեջ դա ոնց որ օգտագործել։ Չէ, տեսա հորնակի մեջ օգտագործել ձևական է լինում, իրական կյանքում կարող է սկսեք բուրդ չփխել, պահածոներ փակել։ Ոյ, թրիկ մը բան։ Չապ տապ տապ։ Այդ կով էլի դոքտիկով կծել։ Ո, ճիշտ ասած ես ունեցել եմ այդպիսի ծրագիր, որ թթուտան չի հիշում, կամ այն մարդու բան չի, բայց դե ուղղակի այդ հոտերի մեջ, գիտեք ոնց, դրանից հետո… Ասենք դուխի կցանեք ձեր վրա, պարֆյումով կգնաք կով կթելու… Չի լինի, ինձ թվում է այդ մի քիչ իմ համար չի, բայց երբ որ ես այդ ծրագիրը վարում եմ, հետո գնում եմ երգելու, մի տեսակ թրիկմ է, ինձնից մի տեսակ հետաքրքիր հոտ է գնում, բայց դե ինձ թվում է չէ, չեմ կարա։ Իսկ երբ որ հանդիպում եք, ավելի շատ գնահատում եք մարդու հոգեկան աշխարհ թե գեղեցկությունը, այդ վեհի խոսքերին, ես միայն հոգին եմ գնահատում, այդպիսի բաներ կան ձեր կյանքում։ Հոգի կա, ամենակարևոր բանն է։ Չէ, սիրո հարցում եմ ասում, սիրո ընկերական հարցում չեմ ասում։ Ընկերական կարող է։ Հա, դե ո՞ւմ է պետք գեղեցիկ, բայց տհաճ անձնավորություն։ Չնայած կապ ունի, որ ինքը մի քիչ սիրուն լինի, սիմպո։ Սենց շատ հա, չի լինի, բայց լավ մարդ։ Բայց ունեմ լավ հոգի ունենա, լինի կարճահասակ, չաղ, գեր։ Ու, բայց լավ մարդ։ Բայց լավ մարդ, շատ լավ մարդ։ Կամուսնանա՞ք։ Լիքը առաջարկություններ ունեմ դեզ մարդկանցի, չիմ կարա։ Ես պատի սենց, չգիտեմ ինչ անեմ, սենց բրետ պիտի սենց գլուխով կտրեմ, այսինքն թերթի մեջ սենց կտրեմ, կպցնեմ բրեն, ամ չէ բա մարմինը, չեմ կարա։ Չի լինի։ Իսկ եթե հարուստ լինի շատ։ Չի լինի, չեմ կարա։ Հարուստություններ չի։ Ոե, ինքը պետք է սիմպո լինի։ Բայց քիչ առաջ ասում եք փողից իմ տրամադրությունը շատ լավ է։ Ես սիրում եմ փող։ Ո՞վ չի սիրում փող, ո՞վ չի սիրում փող, սուտ ասում։ Ես սիրում եմ փող, բայց ես չեմ կարա գնամ սենց մեկի հետ, կամ ամուսնանա, կամ ուղակի լինեմ ընկերուհի։ Ես ինչի համար, որ ինքը փող ունի։ Բա հետո կասես, ուի, եկավ ժամը 12-ից, ինչ ունենաս փող։ Թանկարժեք նվերներ ստացել եք երկրորդ պագուններից։ Հա, հետո հետին մտքեր եղել են այդ թանկարժեք։ Եղել է իհարկե, բայց իրանք էտ են։ Վերադարձրել եք էտ։ Հա, եղել է։ Չեմ վերադարձնի։ Մի անգամ ինձ Porsche-ն նվիրել, մեքենա սպորտային 150 000 դոլար արժեր։ Էդի 2002 թվականին Կարմիր սպորտային ու ինքը շատ համ լավն էր, սիմպո։ Ուղղակի մի քիչ կրիմինալ մարդ էր, դրա համար ես հետ տվեցի այսինքն այդ նվերը, բայց ինքը ասում է, երբ ուզում ես իմ գարաժում նա, կա այդ մեքենան, դու կարող ես օգտագործել, ասի չէ, մերսի, ես չեմ կարող այդպիսի նվեր ընդունել, եթե ընդունեի, ինձ թվում է գերի կլինեի այդ մարդում։ Ես դուք գերություն չեք հանդուրում։ Ոյ, չեմ կարող, ես պետք է ազատ լինեմ, բայց ոչ թե ազատ սենց ուրիշ ձևի մեջ, դենց են, որ ամբարոյական ազատություն, չէ, ինձ մոտ այդպիսի բան չկա։ Այլ ուղղակի իմ մասնագիտության մեջ ազատ մարդուն չի կարելի սենց խեղտել։ Հարևաններն ինչ են բամբասում ջուսից։ Կարելի յուրաքանչյուր հարևան կա, յուրաքանչյուր շենքում կան հարևաններ, որոնք սիրում են, չէ, քննարկել կյանք թեմա։ Բայց ինձ բան չեն ասում։ Դե չեք լսում։ Չէ, ուրեմն չեմ բամբասում, հա։ Կամ է սենց սուս-սուս բամբասում են, ես չգիտեմ ինչ չեն ասում, բայց ոնց որ մի շոգտում եմ, բարի ջուժամա, սենց։ Բարի հարևաններ ունեք։ Հա, կարա լինի, հաստատ։ Կարող ողջում եմ ձեր հարևաններին։ Ողջում եմ բոլոր իմ հարևաններին, ապագա, նախկին և բոլորին, ով կլինի իմ կյանքում, և եղել է, և կա։ Կարող եք տեսնենք մի օր քաղաքականության մեջ։ Այդ կեղտոտության մեջ ինձ։ Ես մաքուր մարդ եմ, ես չեմ կարող սենց դրա մեջ մտնել։ Երբեք մի ասեք, երբեք։ Էդ էլ կա, բայց մարդուս կողը ինձ սիրալի մի հատ պրեզիդենտ, բայց դե ես կդառնամ առաջին լեյդի, բայց
դուրս են։ Ինչ չեմ պատկերացնում դրա մեջ։ Եթե կուկրին է կնոջ դերում, ոչ թե քաղաքական գործ չի դերում։ Բայց էլի քաղաքականության մեջ ինձ մեկը պետք է մի տեսակ մտցնեն, չէ՞ այդ ժամանակ։ Չի լինի։ Կարող եք չմտնել։ Ահա, բայց եթե ես բարեգործությամբ, եթե ես կինը կլեմ առաջի լեյտիվում, ես կա, հա, բարեգործություն, ճիշտ է։ Եթե դա հիմա էլ եմ անում, ճիշտն ասած, բայց դե չէ, ես չեմ սիրում քաղաքականություն կատեգորիկ։ Ուի, ինչ չեք սիրում։ Նայած ինչի մեջ։ Մարդկային շփումների մեջ ինչ չեք սիրում։ Որ ճշմարտություն չկա, դա չեմ սիրում, օրինակ սուտասաններին, ուի, ատում եմ։ Ո՞նց եք սուտասաններին, որովհետև սուտասանները ունեն հատուկ հակում գեղեցիկ մատուցելու իրեն սուտը ու շատ ու հավատալու դրա։ Հավա, հավատալու։ Դա հիվանդություն է։ Ասեմ ձեզ։ Կա, կան այդպիսի շատ մարդիկ, կամ ասում են ու այնինչ որ իրանք ասել են, չեն անում։ Եթե խոսք ես տալի, դու պետք է անես, կապչին աղջիկ տղա, կամ տղա, կապչուն։ Ինչ խոսք են տվել ու չեն արել դες։ Ոյ, այդքան շատ բան է։ Չէ, որ ասացիք ինչ որ բան հիշեցիք դուք։ Ես միշտ հիշում եմ այդպիսի մարդկանց։ Դե հիմա հիշենք։ Դե ինչ որ օրինակ պայմանավորվածություն, որ ինչ որ բան պետք է անեն, օրինակ տեսալովակ նկարեն, հաստատ 1000%։ Կամ եւ այլն, բայց չէ, հոպ, չկա այդ մարդը, կամ ինչ որ համերգեր խոսք տվել, որ հաստատ պայմանավորվում եք, բան, հոպ, ինքը կորում է։ Իսկ հարսանիքներում երգում եք։ Հա, միշտ։ Հիմա դա է, հարսանիք կամ ռեստորան կամ ակում, համերգ չկա դե հիմա։ Հարսանիքներում ի՞նչ ոճի երգեր են հիմա։ Ավելի շատ ի՞նչ են պատվիրում ձեր երգերից։ Իմ երգերը պարտադիր։ Իսկ լինում է, որ ուրիշի երգեր, ուրիշի երգած երգերն են պատվիրում, որ դուք կատարեք։ Դա էլ կարելի։ Ես համ ուրիշի, այսինքն կավերներ եմ երգում, նաև իմ երգերը, բայց իմ երգերը պարտադիր։ Այսինքն ես ունեմ շնորհավոր, շատ ցենց ուրախ երգ դա եմ երգում հարսանիքներին առաջի հերթին։ Հետո մնացած արդեն իմ դիսկո ոճի մեջ եւ կարելի համաշխարհային հիթեր կամ ռուսական հիթեր։ Ձեր հարսանիքին ու կհրավիրեք երգերը։ Ոյ, ես չեմ կարծում, որ ես հարսանիք կանեմ։ Ինչի՞։ Որովհետեւ էդ ինձ համար չի։ Չեմ կուզում սպիտակ գեղեցիկ ես թաքնել։ Ոյ, միշտ գեղեցիկ գնակ։ Եկեղեցի, էդ ինչ մարդ պետք է լինի, որ ես իրա հետ գնամ եկեղեցի։ Կգնամ, բայց եթե ինքը իդեալական լինի։ Եթե սիրահարվեք, ինձ թվում է ուշադրություն չեք դարձնի, եւ ձեր այդ կետերը, որ դուք այս պիտի լինի, ան պետք է լինի, սա պետք է անի, նա պետք է անի, դա արդեն չեք նկատի միգուցե։ Հա, բայց տեն այդպիսի տղամարդ պիտի լինի, որ տենց անի, որ ես իրարվեմ, այսինքն վերաբերմունք պետք է ցույց տա, իսկ բոլորը համարյա շատեր ուզում են հյուրասիրեն սուրճ եւ գնալ անկողին։ Ինձ մոտ չի լինում այդպիսի բաններ։ Ոչ մի անկողին։ Սեքս միայն ամուսնությունից։ Սեքս միայն ամուսնությունից հետո դες մոտ։ Չէ, միչև։ Ինձ մոտ միչև։ Հյուրասիրել սուրճ գնալ։ Ահա, դե դա ուրիշ բան է, դա ինչ գիտեք, կարող է առաջարկի անկողին, վերջում ասի հաջողություն։ Ահա, չէ։ Ես պետք է տեսնեմ իր տանջանքները։ Մազոխիստ եք։ Չէ, սադիստ։ Իր տանջանքն է, այսինքն նա պետք է ոնց որ ասա ժորթի լեզով վիզ դնի, վիզ։ Բայց ես գում եմ ինքը ուրիշ բանը ուզում, այսինքն դեպի անկողին է տանում միայն, դա է պետք, թե ինքը ինձ ա սիրում, ես միշտ դա զգում եմ։ Եվ անկողին տենց ուղակի չի լինի, միչև ինքը չապացուցի իր սերը։ Իս սերն ապացուցելու համար ինչ է պետք ձեզ։ Նայք, ոնեք եթե ես տղամարդ լինեի, ես կտա աղջկան այն, ինչ որ ինքը ինչի կարիք ունի, էդի ամենակարևոր բանն է, առանց ինձ խնդրելու խոսքի։ Ես կհասկանա ինքը ինչի կարիք ունի, ուղղակի դե տղամարդը պետք է լինի մի քիչ հոգեբան։ Տղամարդը լինի տաքսի վարորդ եւ այդ աղջիկը ունենա կարիք բնակարանի, ո՞նց տա։ Էդի ուրեմն պետք է ուրի ինքը ուրիշ աղջիկ փնտրի։ Ինչի՞։ Որովհետեւ ինքը չի կարող ուրախացնի աղջկան, այսինքն երջանկացնի։ Չնայած այդ տաքսի վարորդը մարդես մեկի տեսար ինքը բնակարան ունի ու տա։ Ու ցակվի, մեր ու այդ աղջիկը ունենա բնակարան։ Կեսը։ Կարող է հաղորդումից հետո կանչեք տաքսի, վարորդի հանդիպի եւ սիրահարվեք, միգուցե դեպի բան լինի։ Սիրահարվեք։ Կարելի։ Ինքդ ունեմ կսիրահարվեք վարորդին։ Վարորդի պահակի։
ավելի շատ ընկերություն կարող անեմ, բայց ոչ թե սիրարվեմ, չգիտեմ, ես կի հարուսներին չեմ սիրարում, ուր մնաց, պահակին սիրարվեմ, չնայց պահակը կարանի շատ սիրուն, բայց կապ չունի, ես անենց բարդ մարդ եմ, ինձ պետք է հասնեմ, առանց ուղակի սենց սովորական հարաբերություններ, այդ ենց արի գնանք ընդես, դե իրանանան։ Պահակը կարող է ամեն օր ձեզ մի հատ վարդ նվիրել, սուրճի հրավիրել, դա էլ է հասնեմ տարբերակ։ Հենց հետա, որ ինձ դա հետաքրքիր չի։ Չնայց եթե ես լինեի 16 տարեկան, այդ ժամանակ հետաքրքիր կլինի սուրճ և մի հատ վարդ։ Հա? Ինչն է ձեզ հիմա, զարդեր։ Այ, շատ ադամանդներ։ Դե ես սիրում եմ այդպիսի բաներ, բայց չգիտեմ, հիմա դե այդպիսի խառը վիճակը ամբողջ աշխարհում, որ չեմ կարծում, որ ադամանդով գա, բայց դե եթե զարմացի, ու պտի ինձ զարմացնի, հետաքրքիր շատ, հետաքրքիր ինչ-որ արարքով, չգիտեմ։ Իսկ եթե անախորժ արարքով զարմացնի, դա էլ է ինչ տիպի։ Տարօրինակ ինչ-որ։ Տարօրինակ, ուրեմն ինքը մանյակ է, ուղղակի։ Ուրեմն պետք է ասել, ես կզանգեմ բակ այս հաջողություն տրա։ Հա։ Այս հաղորդումից հետո ինչ եք անելու։ Տակ, ինչ եմ անելու։ Հա։ Գնալու եմ տուն, մի հատ Սարսափ կինո նայեմ, ես սիրում եմ։ Սարսափ կինո նայեմ։ Ֆիլմ ուժը։ Հա, կինո։ Դոկումենտալ չէ։ Հասկացանք։ Հա, գեղարվեստական։ Սարսափ կամ ֆանտաստիկ ու գնամ գործի երկելու։ Դրա համար եք մեկ-մեկ մեյքափ այդպես Սարսափ մեյքափներ ունեք։ Սարսափ իմոտ չկա, իմոտ սիրուն մեյքափ։ Չէ, սիրուն, բայց կան որ սենց սուրմաներով։ Ասենց ավելի շատ սենց վառ մեյքափներ։ Վամպիրային տեսք ունեցող ունեք, մի քանի նկար ունեք տեսք։ Նա, նայած ինչ ոչի մեջ եմ երկում, կամ ինչ երկեմ երկում, կամ ինչ տեսալովակ եմ նկարում։ Մեյքափ քեք անում ձեզ, թե անում եմ։ Ես նաև անում եմ և անում եմ շատ սիրելի թրվանդան, անունն է տենց իր մոտ, իրան բարևներ, ինքը միշտ հորինում է հետաքրքիր մեյքափներին։ Իսկ լինում է, որ գնում եք մեյքափի և տեսնում եք ձեզ խայտառակելը և դուք ուր է պետք է բեմ բարձրանաք։ Մի անգամ եմ էլ շատ գեշ են կսել ինձ, այսինքն դիմահար դարել, գեշ ուրիշ դեմք ստացան, ոնց որ ես չլնեի։ Բայց ես այդպես, գիտեք ոնց գնացի, ուրիշ ճար չունեն, գնացի, բայց նենց վստահ, որ ոչ մեկ դա չի նկատել, սենց վստահ, սենց շարմս բացեցի, ու չէ, կարևոր է, ասում է, դեֆեկտը վերացրու էֆեկտի։ Այ, ասացիք չի նկատել, դինում է, որ վատ տրամադրություն եք ունենում, ուզում եք լացել, բայց ցույց չեք տալիս ոչ մեկի։ Շատ եղել։ Ավելի շատ եք հանակներ անում, ծիծաղում, ձգտում։ Համ այդպիսի, համ կարող է գնամ, մի տել ացեմ, գամ սենց էլի ժպտամ, որ չնկատեն։ Կարող անում եք պատրաստել համեղ։ Կարող եմ շատ լավ էփել ու թափել։ Այսինքն ձեր պատրաստած ուտել հնարավոր չի։ Չգիտեմ միտո ինչ կլինի։ Այսինքն շտապօգնություն պետք է կան, չէ՞։ Կամ լուծ լարած կամ անես կլեմ դեր։ Լուծվի մի բան էլի կարողա։ Չնայած ես ուղղակի դրա մեջ չկամ, ես կարող եմ պատրաստել հաց, պանիր, կանաչի, արված աղիկ բովել թույն, փաթերիկով թեյ, կամ մակարոն, էփել։ Ինչ եք ավելի շատ սիրում ուտել։ Համեղ, ես գուրման եմ սիրում եմ, տարբեր, այսինքն կուխնյանը, խոհանոցներ, հա, հայրեն, տարբեր խոհանոցներ, այսինքն վրացական, ռուսական, ուկրաինական, չինական, ճապոնական, սա։ Հիմա այս պահին ինչ կուտեիք։ Այս պահին խորոված, հա, բայց չալաղաճ եմ սիրում, ու սենց բարակ։ Ոչ սովածացա մի տեսակ։ Եկեք հաղորդումը ավարտենք, ձեր խոսքով ինչ կցանկանաք մեր ժողովրդին, մենք ուրախ հաղորդում էր, բայց չմոռանանք, որ ունենք զոհեր, մենք երկիրը գտնվում է տխուր վիճակի մեջ, ձեր խոսքով եկեք ավարտենք։ Ճիշտ ասած, ժամանակը ամեն ինչ բուժում է, բայց ես կուզենայի, որ մեր մոտ շատ լավ ապագա լիներ, որովհետև շատ ենք տխրել, շատ վատ բաներ եմ եղել, հենց, չգիտեմ, ազգի սկզբից ստեղծմանը, դավաճանություններ եւ այլն եղել է,
Եվ ես ուզում եմ, որ բոլորը երջանիկ ապրեն, որ լավ բան լինի երկրի հետ, ինչ որ ես դա սպասում եմ, ու եթե դու դա սպասում ես ու հավատում ես, դա կլինի։ Շնորհակալություն։ Մերսի։